արգելիներ կաներ եւ դիտողներ մենք ներողություն ենք հայցում էլեկտրոէներգիայի ախապանման պատճառով մեր եթերը եթերազրկվեց այժմ եւս մեկ անգամ հիշեցնեմ որ երկօստյան մեդիա կենտրոնում հերթական նախընտրական քննարկումն է հայաստանի հանրապետության արտաքին քաղաքականության անվտանգային հարցերը տնտեսական քաղաքականությունը քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում թեմայով եւ մենք քննարկում էինք այս փուլում ինչպիսին է քաղաքական ուժերի տեսական արտաքին քաղաքականության վերաբերյալ եւ խնդրեմ պարոն նյան կարող է շարունակել ուրեմն ամփոփելով նշեմ որ լուսավոր հայաստան քուսակցիոնը ընտրություններից հետո ցերնամուխը լինելու միջազգային ատյաններում պարտվողի հոկեբանության զիճողի հոկեբանության հոկեբանություն ձե, ձեր բազատվելու քաղաքականություն քաղաքականությունը մենք օգտագործել ենք pedakan ամբողջ ապարատը, pedagakan ռեսուրսները, մեր իրավասությունը միջազգային ատյաններում, մեր pedakan շահ araştանելը, գերների քննտրով Պետական մակարդակով ակտիվ աշխատանքը միջազգային ասպարեզում, իհարկե, այդ ամենի ինչը պետք է եղյունենա տարբեր պետությունների հետ հարաբերությունների խորացման, համраփդման եւ որպես միջազգային բարև բավական կարևոր հարց է որովհետև այո ունենք մի փաստ որ բացակայում է այսօր արդ գործնախարարը բացակայում ին, փոխարդ գործնախարարները որը բարտացնում է այսօր մանավանդ այսպեսի ճկնաժամային իրավիճակում երբ որ ընդհակարակը նրանց ներկայություններ պարտադիր բայց ինչևիցե ունենք էլ այն ինչ ունենք իհարկե դա փոքրինչ արդեն կառավարություն եւ գերատեսչություն խնդիրներն են անznavorված ընդཐում ինչեվ բայց եթե գնահատականը <th>ն</th> ենք մի կոմ ասենք այո արդար հայաստան քուսակցյունը կողմ է բազմավեկտոր եւ կոմպլեմենտար քաղաքականության վարմանը հարևանների հետ բոլոր հարևանների հետ խոսելու սկզբունքով ըnthուփ ոչ թե ադրբեջանի եւ թուրքիայի եւ կարծում ենք որ ժամանակն է արդեն խոսել հավասար հավասարի պծ եւ խոսել ոչ թե այս ճիճողի կամ նվաստի դիրքերից այլ սուվերենի դիրքերից խոսել ըստ արժանավույն, խոսել ըստ եության, առանց նախապայմաններ թելադրելու կամ լսելու, ուրեմն այսպեսի, ուրեմն ներբություններով, առանց մեզ թելադրելու նախապայմաններով եւ այլն։ Այսինքն մենք ունենք բոլոր հնարավոր միջոցները։ Մենք ունենք բავաղանին լուրջ դիվանագիտական անձնակազմ, պրոֆեսիոնալներ, ես կարծում եմ, որ աչինությունում բავաղանին լուրջ պրոֆեսիոնալներ կան այն ու ամենայնիվ ը ինչ վերաբերում է իմ կողմից նշված հարաբերություններ այո բազմա վեկտոր բազմա պիսի հարաբերությունների վերբերնել նաև ռուսաստանի դաշնության հետ հարաբերությունները բնականաբար հատկապես միացյալ նահանգների հետ նոր կառուցել նոր հարաբերություններ նորից վերթարմացնելով այնինչ ունենք եւ ինչ այն կարող են կանել օրակարտային հարցերի մեջ պետք է ներգրավի հատկապես այդ կոնտեքստով հարաբերությունները Մենք պետք է հարևաններից լրջագույնս պետք է տրամադրված լինենք Իրանի իր اسلامական հանրապետության հետ հարաբերությունների լավացմանը։ Մենք կարծում ենք, որ ժամանակն է եկել, որ մեր հարևայն, հարևայն, հարևան Հարավային Հարավան եւ Բարեգամ դաշնագից երկիրը ավելի ընդգրկված լինի Հայաստանի հանրապետության գործընթացներում սկսած ռազմամաս ռազմագիտական, ըստում ինչով սոցիալ տնտեսական, որոնք ի ուրախություն մեզ նրանք ագնհայ ձևով դրսեւորում են այդ ցանկությունը։ Բազմից եմ ճշտել, որ ռազմամարտա ռազմավարտական տեսանկյունից Իրանի Իսլամական Հանրապետությունը լավագույն դաշնակից կարող են մեզ լինել, ուղղակի պետք է ճիշտ հնարավորությունները համադրել ու հասկանալ ինչ քաղել դրանից, ինչպես դասավորել այդ հարաբերությունները։ Բայց եւ այնպես Իրան, Հայաստան, Ռուսաստան, Գազամուղ, Նաֆտամուղի կառուցման ջատակով ենք, մենք մենք ցանկանում ծանգ, ենք, որ այդ ծրագիրը, այդ գլոբալ նախագիծը իրականանա։ Մենք նախագիծ ենք Իրան-Հայաստան ջրատարի կառուցմանը, երկատողու կառուցմանը, վերջապես, եւ վերջապես Հյուսիս հարավի կառուցմանը, որը որ տնտեսական -որ, տեսանկյունից ես ցանկանում եմ պատկերացնում եք, ինչ մեծ ու, ուրեմն համարարություններ կընձեռի Հայաստանի հարաբերությունը մանավանդ եթե դիտարկում ենք, որ Հայաստանը դրանով դառնում է միջանցք Պարսի ծով ᱥեվծով, որպես транзиտային գոտի երկիր, ո, որի գումարների արդյունքում, եթե նպատակաուղված ենթադրենք, այ այսում ենք ոնց հայթայտեն գումար, ինչ ճանապարով, ես կարծում եմ, սա լավագույն ճանապարներից մեկն է ֆինանսական տեսանկյունից, որբիսի մենք կարողանանք ամբողջ այդ ֆինանսական, ուրեմն, եգամուտը ներդնել սպառազինության, ռազմագանտեխնիկայի ձեռքբերման եւ արդիագանացման համար։ Դա էդպես։ Այո, կբարձրացանեմ նաև հարաբերությունները հետ խորտային միության բոլոր երկրների հետ։ Առանց խտրականության բոլոր երկրների հետ մենք պետք է ունենանք բարի դրացական հարաբերություններ, մենք պետք է հասկանանք թե որ երկրի հետ ինչ կոնտեքստով պետք է հարաբերվենք։ Ա ու հատկապես Վրաստանի հետ մենք նաև որբես բարեկամ դաշնակից Քրիստոնիա երկիր եւ որը որ, որ մեր հյուսիսային հարեւանն է ապահովում է մեր կապը ցամագային կապը հատկապես Ռուսաստանի դաշնության հետ բնականաբար նաև պետք է ավելի ծերտ հարաբերություններ ագնկալենք ռուսաստանական հարաբեդության հետ։ Այստեղ այդ կդրվածքով արդգո, արդգո, արդակին հարաբերությունները մենք այդպես են դիտարկում իհարկե նորից եմ ասում կոմպլիմենտարիզմը բարձր մակարդակի վրա պրոֆեսիոնալիզմը բարձր մակարդակի վրա միև հստակեցված ուրեմն քաղաքական դժգրությունը թե որ երկրի հետ ինչ տիպի հարաբերություններ պետք է հաստատենք մանավանդ եթե դիտարկում ենք որ տարածաշրջանում նաև ավելանում է Չինաստանի Հնդկաստանի գործոնը որը շատ ողջունելի է մեզ համար եւ որը որ, որ ինչ որտեղ նաև հագակշիր է թուրք-ադրբեջանական տանդեմին ես կդրված կով այո պետք է զերծազատվենք այն հոգեվիճակից որը այսօր տիրում է պետք է հասկանանք որ պարդությունը միջտի լինում են հաղթանակներ եւ պարտություններ եւ եթե ամփոփեմ նայev այս կոնտեքստում այնчего որ խոսվեց ղերիներ, տարածքներ եւ այլն այո մենք գալիս ենք այն համոզմանը որ 90-ականներից դերևս իշխանությունները, նախինները մեր ուսերին, մեր սերընդի ուսերին է թողել լեռնային Ղարաբաղի հագամարտությունը որը որը որ, որբես այդ այդպեսին ոչ այսօր չհաղթցալ ու չլուծվեց բայց գալիս ենք այլն այն համոզմանը որ ռազմական լուծում չկա այս հարցին Կարող է այսօր Ադրբեջանը որոշի, որ ինքն է հartifactId ես խիստ դասկացում եմ այդ հախտանակ ասածի մեջ, դա դեռ հախտանակ չի։ Բայց եթե այնպես 90-ականներին մենք እንքնելի արժեք հախտանակ դարել, բայց մենք չենք ամրապնդել այդ հախտանակը։ Եվ մենք չունենք, այսինքն, եթե դիտարկենք այդպես հայել կարող է լինեն պատերազմներ, բայց գալիս ենք նրան, որ ինչեվ Լեռնային Ղարաբաղի որբես պետություն կամ ինքնորոյնությունը ճանաչվելու խնդիրը չլուծվի, այս հագամարտ հագամարտության դելերս չի հանգուցալուծվի այդ այդպես Եվ կարևորագույն սկզբունքն ավելի դեպի կոնտեքստում երկու կարևորագույն սկզբունք կուամփոպեմ։ Տվյալ դեպքում մենք գիտենք, որ գոյություն ունի մեկ վերpedagական մարմին, դա ԵԱԿ-ը Մինսկն է իր Մինսկի խմբայով, որը որ պարտավորված է ծառայանալու այնպես մասնակցել այս պրոցեսին Լեռնայղալ, դա բոլորի ցանկությունն է եղել։ Ու պետք է իրենց ուշադրությանը արդեն իսկ հավիրել, որբիսի նրանք պատշաճ կերպով ներգայանան ու վերսկսեն այս բանակցային process-ները, որով հետև կարծես ամեն ինչ աշանում է ու կարծես թե այդ կառույցը իր գործունեությունը կենսա-գործունեությունը այսպես ասած դադարեցրել է։ Պետք է հասկանանք նաև մի բան, Ռուսաստանի դաշնությունը լինելով համանախագահ ու երկիր, ինքը չի տրված, որ միայնակ պետք է լուծի տարածաշրջանի conflict-ի հարցը։ Հավուր պատճաճի պետք է հստակեցվի նաև Ամերիկայի միջազգային նախագահուհի Սերգեյնը եւ Ֆրանսիայի դիսկոուրսը եւ ներգայացումը Մինսկի խնդրի շրջանակերում համատեղ աշխատանքի արդյունքում գալ կոնսենսուսի։ Եվ ինչ վերաբերում է գերիների վերադարձին։ Ցավոք, ցավոք ցավո, խնդիրներից մեկը, ես ինքս նորից եմ ասում, որպես մաս կազմող մարդ, որը որ մասնակցել է որոշակի չափով այդ բادرազմական իրավիճորդություններին, ես ինքս իմ ինք, շատերը, նաև Գյումրեցի Շիրակի մարզի ղեկավարներ, ես կրկնակի ցավ եմ ապրում նաև դրա համար։ Ես ուրախ եմ, որ վերադարձան մեր տղաները, շատ ուրախ եմ բայց ես անկեղծ լինեմ ես համաչափ չեմ համարում այն ինչի դիմաց նրանք վերադարձվեցին նախ խոսքը գնում է ականապատված քարտեզների մասին հա ակնային տարածքի որովհետև դա անմիջապես այսօր մեծ ռիսկի տակ է դնում մայրաքաղաք Ստեփանակերդը ես հիմա շատ չագերտներ չեմ ուզում ծածեմ ուղղակի կնշեմ որ մեթե դար գրվեք եթե չգիտեք թե ինչի օրնակ պատերազմի ժամանակում պատերազմական գործողությունները հարավում են եւ հյուսիսում եւ ոչ կենտրոնական հատվածում սա ուղակի ուղortիч որպես իսկ ինչ վերաբերում է նաեւ լեռնային Ղարաբաղի ավելի ճիշտ ղերիների վերադարձին, այսպես ասեմ։ Մենք ապիգար ենք, մեր իշխանությունները ապիգար են այնքանով, որ այսօր ունենալով պայմանագրով 8-րդ կետը չեն կարողանում Իրենց իսկ ստորագրած, մյուսների վավերացած, ստորագրությամբ հաստատած պայմանը 8-րդ կետը գերիների վերադարձը իրականացնեն, դա խոսում են մեր տգարության ու ապագարության մասին, մեր իշխանությունների։ Ցանկություններ չեմ ուզում խոսեմ, ու ասում եմ ապագարության մասին։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը եւ, հանգամանք, և ավարտ եմ միտքս։ Մենք նաեւ չենք խոսում ավելի շատ այն ինչ որ պետք է խոսենք Ժնեվայի կոնվենցիան գերիների եւ պատանդների, որտեւ այո, իրենց գարկավիճակը այսօր Ադրբեջանի Հանրապետությունում գերի կարկավիճակ է, Պատանդի կարկավիճակ է։ Նրանք համապատասխանում են Ժնևյան կոնվենցիային։ Հետևաբար նրանք ինքնագային վերադարձման։ Եվ ելչեմ ասում Կարմիր խաչի կոմիտեն, որը որ պետք է լի դիմենք եւ կարծես այսօր սկսել են այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Մանյան, ձեր քաղաքական ուժը, ուժի տեսական արտակին քաղաքականության վերաբերյալ։ Շնորհակալություն հարցի համար, նույնպես այսօր շատ արդյունական հարց է, այս հարցը։ Ես որըá տեսեք բادرազմում մեր այս ցաներ կրած բարդությունը նույնպես հետևանքն է մեր սխալ վարած արդային քաղաքականության։ Ու այսօր էլ այս այս մեր բարդությունը դեռ շարունակվում է։ Քանի որ մեր արդային գործերի նախարարությունը կարելի ասել չի կորձում ցանկացած պետություն ցանկացած երկրի այլ երկրների հետ իր հարաբերությունները կառուցում է արդային գործերի նախարարության հիմնան վրա, բայց այսօր մեր այս կառույցը չի աշխատում։ Այսինքն մենք որոշ երգիջ, որովհետեւ ուրիշ երկրի համար երևի թե գույցուն չունենք։ Տեսեք, Ռուսաստանը մեր կարևոր հռազմավարական գործընկերն է։ Մենք պետք է նորից Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները վերանայենք։ Վերանայենք Եննելով նաև մեր ազգային շարերից։ Ու ոչ միայնը Ռուսաստանից, լինի տա Ամերիկան, լինի տա Եվրոպա, անպայման պետք է բոլոր այդ երկրների այդ արդակին քաղաքականությունը կառուցել նախև առաջ մեր ազգային սկզբունքներից ելնելով։ Մեր ազգային ավանդակությունից ելնելով։ Դեսեք Արցախի հարցում 90-ական թվականներին մենք լիհավ հښتած pedutyun ենք բայց դրանից հետո այս հարցը մենք չկարողացանք վեճնական լուծում տանել որովհետեւ չկար հասնել այսօրվան ու նոր բادرազ սկսཔեր բորում իհարկե բոլորըս գիտեն կցավալի բարդություն ենք գրել ուրեմն խորտային ադրբեջանը երբ որ դարձավ ադրբեջանի հանրապետություն ինքը հրաժարվեց խորտային ադրբեջան լինելու իրավահաջորդությունից։ ասիկեն ինքը չճանաչեց խորտային Ադրբեջանը։ այն ինքը ճանաչեց իրեն որբես մուսավաթական Ադրբեջանի հետևող հետնորդ իրավական հետնորդ։ Այս հարցը մեր քուսակցությունը բազմիցս պարսած էրել է։ Իսկ այսօր Ադրբեջանը ավելի շատ մեń փորձում ենք ճանաչել Ադրբեջանի խորտային համաները։ 18 թվականի մուսավաթական Ադրբեջանի տարածքում չի եղել ոչ Նախիջևան, ոչ Արցախ։ Իրենք իրենց չընտունածը մենք այսօր ընդունում ենք ու դա շատ sıխալ է։ Կարելի է հենց այս հարցից ելնելով մինչև այս օրվան չթողնել որ, որ հաստներ գործը։ Արաջիմս հասկան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, կարծում եմ, որ բոլորդ կհամաձայնեք, որ կարևորագույն խնդիրը երկրի տնտեսությունը ճգնաժամից դուրս վերելու քայլերը, եւ ինչպեսին Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման հերանակարները ինչի առաջարկում դիկինաստան բարգավաճ Հայաստան կուսակցությունը այս առումով։ Երգերի հզորացման հիմքը pedutyan հյուրընկալման հիմքը դա տնտեսությունն է այսօր մեր տնտեսությունը ցավալիորեն անընդհատ անկումի ապրում չկան այդ իրական աճը չկա համակորձակցությունն է եւ տնտեսությունը տնտեսվարողները մնացել են ինքնուրույն ին, ինչ կամ որ կարողանում են այդ կանովեն պայքարում որ իրենց զարգացումը աբահովեն, բայց ինչ կան էս թե համաբարակի ազդեցությունը, թե պատերազմի ազդեցությունը, հետո էլ էս բարձվածի, բաշտույտիes ամեն ինչը կումարվելով տնտեսությունը մեծ հարված եղավ։ Մենք տնտեսության զարգացումը պատկերացնում ենք արդադիր նշտ ժուային քաղաքականությամբ, պետք է գումարներ ծեջվի, պետք է անհապաղ է տեխնոլոգիական մեքենասարկավորումների пар կթարմացվի, այսինքն մշտունակ արդա դրանք արդադրվի, որը կկարողանա ապահովել արդահանման բոլոր հնարավորությունները, իսկ դրա համար անպայման պետք է բոլոր երկրների եւ եվ եվրասիական տնտեսության հետ մենք նույնպես գտնում ենք, որ պետք է ունենանք շիստը, կարևոր համակործակցություն, որովհետև այդպես է եղել, որ կարողացել են մեծ զարգացում ապահովել, երբ եթե ինքնուրույն չի զարգանում իրեն տնտեսությունով, անպայման պետք է համակործակցություն, պետք է արդահանման հնարավորություն, պետք է նոր շուկաների նվաճում, որոնք կավելացնեն արդյադրության ծավալները, որոնք նոր աշխատատեղեր կստեղծեն հատկապես մեր մարզում գիտեք ինչքան ցավոտ է աշխատատերերի խնդիրը, որը միշտ պագաս է, միշտ կարևոր է ինչ կանել, որ կարողանանք աշխարհ դեպի զարգացում տանել արդարդրությունը, տնտեսությունը դեռ տեղ շատ կա, որովհետև շատ ենք հետ մնացել, իսկ մենք դրանք անպայման տեսնում ենք մեծ ներդրումներով, մեծ աշխատանքով, ամենօրյա համար աշխատանքով, որը կբերի տնտեսության զարգացմանը։ Շնորհակալություն։ Պանոս կոញ្ញան։ Ահա, տեսեք, ցանցացած բարդված բարդություն գրած ծրություն մենք 2018 թվականի թերապոխությունից մեծ ակնկալիքներ, այսպես երազանքներ ունենք, բնակչությունը հախուրընկերпов մասնակցած ակտիվություն ցույց տվեց, եւ այդ առաջին երթին տենտեսական գտնում ենք, որ բնակչության այդ հիպոթետիկ, ասเปս երևակայական ծառագրերով շեղել նանի մաս թե արդեն պատերազմից հետո եւ ցանցաց տնտեսական, տեսեք լուսավոր Հայաստան քուսակցությունը ունի տնտեսական բազայի լույս բազա մասնագիտական թիմ, որը պատրաստ է իրակործել հետ ընտրություններից անմիջապես հետո, բայց ցանցաց տնտեսական քաղաքապարտ, տեսեք այսօր Բոլոր երկու տասնագից ավելի խաղական կուսակցությունները իրենց տնտեսական ծրագիրներ ներկայացրել, իրենց տնտեսական կետերն են ներկայացրել, բայց ցանկացած ծրագիր բոլորինս չի իրականացվի, պարզապես չի իրագործվի, եթե երկու խոշոր բևերների եւ մնացած, այսպես սատելիտ կամ ոչ սատելիտ կուսակցությունների կողմից մենք հունիսի 20-ից հետո տեսնենք հետընդրական գործընթացներ։

Պատերազմից հետո այն իրավիճակում, երբ որ ադրբեջանական զորքերը բավականին մեծ թվով գտնվում են Հայաստանի հարաբերական ՏԵইউ-ի ճանաչված համանում, սալերի վալ իրավիճակ է եւ մենք գտնում ենք, որ որ հասական է նույնիսկ պետականակազմван վտանքի առաջ ենք մենք կանգնած, եթե հունիսի 20-ից հետո տեղի չունենա լուրջ հագակշռի ձևավորում ազգային ժողովում, տեղի չունենա համ համախմբում, համերաշխության գաղափարը մենք չկարողանանք կյանքի կոչել եւ մենք կ չենք ունենա ոչ մի տնտեսական վերելք ոչ մի տեսակ օրինակ լուսاور հայաստան քուսակցիուն ունի կետ որում նշվում է սբյուրքի ներուժի հստակ օգտագործման աղապար։ Մենք հեղափոխություն 2018 թվականից հետո միաթեպեսի ծրագիր կար հայաստանում կառուցվելու է օտարերկրյա ներդրողի կողմից մի քանի մեգավատ հզորության արևային վերականգնող էներգետիկայով կայան, որը ապահովելու է հայաստանի էլեկտր энерգիայի սպառման կեսը այ մեր այսօրվա իշխանությունների կողմից ոչ մասնագիտական կորձնելու ոչ պատշաճ աշխատելու արդյունքում է դամենք բարձրապես տեղի ունեցած եւ նման շատ այլ ծրագրեր որոնք կարող են իրականություն դարձնել ռուսար հայաստան գուսակցյան գուսակցուն իր առաջ դնում է առաջնային խնդիր հետ ընդհանական կորց ընդհանացներում ցընցումներ թույլ չտալը այնուհետև մենք կլացվենք իհարկե տնտեսական զարգացման կորձին եւ լուսուսավոր Հայաստանը ձեռնամուխելինելու համերաշխության կառավարության ձևավորմանը որը նոր հնարավորություն կտա տնտեսական բարեփոխումների իրականացմանը տնտեսական զարգացման իրականացմանը եթե մենք փորձելու ենք ընդդրություններից հետո անջատ-անջատ այսպես ամեն մեկըս մեծ դժգրություն մարտահայտել ամեն մեկըս մյուս ակտիոնը, մյուս քուսակցյան կամ տաշինքի վրա ցեղ շփրտելու քաղաքականությունն առաշտանել, տենտեսական ծaragը ան իրա գործելիքը լինեն բարձապես։ Եվ լուսավոր հայաստան քուսակցիոնն ասում է, որ այո, պետք չէ բաժանել ժողովրդին ոչ հնի, ոչ նորի, այլ պետք է բոլորով լծվենք այն քաղաքականության մեջ, որը համ որը լուսավոր հայաստանի ծaragային դրույթներում է հենց նշված, կապերի համերաշխության հաստատմանը եւ նոր Այդ ամեն ինչը ցույց կտա տնտեսական զարգացում ապահովելու։ Եվ տնտեսական զարգացումն էլ հիմքն է այո, այդ ամեն ինչը գπερι կայունացման, բիզնես ծրագրերի, ներհոսքի Հայաստան կբերի նաև պետական ապարատի ուժեղացմանը, բանակից պարազինությունը մենք կարողանանք ապահովել և դրանց բխող բոլոր խնդիրները։ Այսինքն հետ ընդհանուր գործընթացները առաջնային կարևորություն են ստանում էս պարագայում թե Ծրագրային ծրույթների իրականացման թե տնտեսական հնարավոր հերանակալների ապահովման համար։ Շնորհակալություն, Պարոն Կարապետյան։ Շնորհակալություն հարցադրման համար։ Տնտեսությունը այո, այն կարևորագույն կոմպոնենտն է, որը առաջ նախերցությունը այդտեղից է գալիս, թե ինչ տնտեսություն ունես, ինչ ես ունակ։ Որտեվ առանց տնտեսության, առանց ուժեղ տնտեսության առանց ուժեղ արդյունաբերության մենք չենք կարող հերհահար նպատակներ ունենալ, օրինակ վերականգնել նույն բանակը, նույն սպառազինությունը, նույն ռազմական պոտենցիալը հետ բերենք այն ինչ ունենք։ Հետևաբար, այո, Մարտար Հայաստան Կուսակցությունը բավական հանդուգն եւ հավակնոտ ծրագրեր է ներկայացրել այդ կտրվածքով որբիսի բոլոր կետերը այսպես չթվարգեմ, ասեմ այ օրինակ հիմա մենք Շիրակի մարզում ենք, մարզերի կդրվածկով ասեմ, մենք նախատեսել ենք ամեն մարզում օրինակ երկու ծեռնարգություն գորձարանի հիմնադրում հիմնումը, հա? Ու հաշվի առնելով ինչ, թե մարզում ա ինչ ինչ ինչով է հարուստ այդ մարզը ինչ կարոտ է այլ բնական ռեսուրսներ կա մետալուրգիա կա այսինքն ինչով կարող է արտունաբերության տեսանկյունից ինչը կարող է զարգտալ որبիս է այդտեղ ու արդյունքում ինչ արդյունք ունենք աշխատատեղեր նոր արդյունք ունենում ենք ներքին հնայի աճ բնական ሀբար եւ ես կդրվածկով նաեւ ոսում եմ քանի որ ժառանգստեր մի ասեմ այո ինվեստիցիաները միշտ էլ պետք են պետք է հնարավորնս օգտվել այդ հնարավորություններից բայց երկիրը որպես այդպիսին տնտեսապես գրավիճ լինելու համար դու նախ պետք է անվտանգ երկիր ունենաս, պետք է ունենաս բոլոր հնարավոր անվտանգություն ապահովող ֆակտորներ, որբիսի օդարերգրիա, ուրեմն ներդրողը հասկանա ու՞ր է գալիս, ինչի համար է գալիս եւ արդյունք կարող է այս երկիրը ոչ կայունության արդյունքում ուժի եւ այլն։ Հետևաբար օդարերգրիա ինվեստիցիաների դեպքում բնական հարկային ֆոնը պետք է փոխվի։ Բնականաբար պետք է տրվեն հնարավորություններ, որբիսի նրանք ավելի մեغم հարգային մեխանիզմներով կարողանան սկս բնական իրենց ներդրումները դնեն, որ չհիաստափվեն եւ դա համար við իրենց համար շանս։ Այո, շանսերի տեսանկյունից Հայաստանը ունի մեծ շանսեր տալու դալ, հնարավորություն, որբես այդպեսին, որբիսի լինեն մեծ ինվեստիցիաներ տարբեր մարզերում։ Հեկերի կառուցումը միան նշանակ ես կարևորում եմ ունենք այդ ռեսուրս MeV հնարավորություն հատկապես յունիկի հատվածում ջրային ռեսուրսները որը մենք ունենք ու կարող ենք օգտագործել իդեպ ջրային ռեսուրսների տեսանգյունից հիդրոէլեկտրակայանների կառուցումների զատ նաև ջրամբարների կառուցումը Ես իմը շատ չեմ ուզենա մասնագիտական այսպես մանրակրկիտ ներկայացնեմ թե ինչի արդյունքում ինչպես բայց վստահեցնում եմ ձեզ որ միջնաժամկետ եւ, միջնա և կարճաժամկետ ծրագրերի կտրվածքով որովհետեւ այդտիսին ժամանակ հատվածում հնարավոր է ունենալ եւ գրանցել հստակ արդյունք։ Նույն տեքստիլ դե� արտադրությունը, որը որ Հայդնի օրնակ Գյումրին, հա Շիրակի մարզը, որը որ կարծես վոտի են կանգնացնում եւ այլն։ Ա, ունենք բնական ռեսուրսներ, այսինքն բնամաթերք ունենք, որ արտահանվում է։ Այօրնակ ինձ հարցնում են շատ դեպքերում, օրինակ մենք ունենք Արարատյան դաշտավայրում, լավ որ նաև Շիրակի դաշտում կարտոֆիլի մեծ քանակություն, որը որ այս տարի օրինակ գյուղացիները բողոքում են ու բավականին տեղին էր բողոքը, թե այդ նույն կարտոֆիլը մենք չենք կարող վաճառել կнтовից ոչ մինչև 50 դրամով, որով ներկրվում է։ Ես չի ասեմ որտեղից է ներկրվում։ Այս կտրվածքով հիմա բավականին հավաքնոտ նախագիծ եմ ասում։ Այօրնակ նույնիսկ չիպսերը, հա, որ ծերվում են, ներկրվում են Հայաստան, ինչի չարտադրել չիպսերը, նույննինք է Հայաստանի արաբերությունում, հա, ինչի բերել քիմիական բաղադրությամբ եւ այստեղ։ Այսինքն պետք է հասկանանք, եթե այն ինչը ունենք եւ այն ինչը հիմա վրա կարող ենք ստեղծել ու զարգտալ տնտեսական աճին, այո, ապա ովենք մենք մեզանով ինչը եւ եւ ավելի գլոբալ։ Մենք կամ մաս կազմելով ԵԱՏՄ-ին, մենք ունենք բոլոր հնարավորությունները օգտվելու այդ կառույցի բարիքներից, այսպես ասած, եւ տրամադրենք մեր բարիքները այդ կառույցին։ Հետևաբար այստեղ ելի նույն կոմплеเมնտարիզմն է գնում, տնտեսական կոմплеเมնտարիզմը, թե ինչպես կարելի է կառնակարգել այդ աշխատանքը եւ հիշենք առաջնահերթ ինչ։ Առաջինը տնտեսությամբ, ինչպես նաեւ արտաքին քաղաքականությամբ պետք է սփասարկենք մեր շահերը ու հնարավորությունները պետք է առաջնահերթ համարենք։ Շնորհակալություն։ Անտրան պարան հնանյան նախ տնտեսության զարգացման համար տնտեսությունը բերեք համարենք նայ վարդադրությունը, չէ՞։ Մենք այսօր ճունենք արտոնաբերության նախարարություն նույնիսկ։ Արտոնաբերության նախարարություն եթե ճունենք, իմաստը ո՞րն է, ի, ինչպես կարող ենք մեկ վերջ տնտեսությունը զարգացնել, եթե ճունենք արտոնաբերությամբ զբաղվող կառույցներ նախ պետք է ստեղծել վերականգնել արժունաբերության նախարությունը առաջի հերթին որը կզբաղվի գյուղատնտեսությանը եւս փաստորեն տեսեք մենք այսօր ոչ մի բան չունենք դուրս է գալիս ոճարտ գործնախարություն ունենք ոճ արժունաբերություն նախ պետք է pédagogian-ը կառավարությունը պետք է վերականգնի իր դերը Արժuna հoverlineցան զարգացման մեջ կարկավորի ջիտերը։ Այսօր մեր pedutyuna ավելի շատ նման է հարգայինի, հարգահավակի, քան երկիր զարգացնողի։ Pedutyuna պետք է կարկավորի բոլոր շուկայական հարաբերությունները։ Մենք այսօրվա դրությամբ ինչ ունենք աշխատող յենտադրենք գործարաններ, թե գյուղատնտեսական ֆերմաներ են, ինչ են ეს բոլոր ուղագի իրենք իրենց համար են աշխատում։ Պետք է ստեղծել pedagan masnapažnov gordzaraner, որովհետեւսի մեր բյուջեն, pedagag bjužen naev et tærigits hamalervi։ Gyugatenttesjan amar hargavore nakhkinum qar haykop anvamamb etpisi karutskar, vorë karkavum karkavorum es gyugatenttesakan avrankner et shukayi ը զավալները հարաբերություններ պլանային բիդի լինես գյուղատնտեսա գյուղատնտեսության արդյադրանքը այսօր ընտարենք այս տարի կարտոֆիլը գինը բարձր էր հաջորդ տարի բոլոր ցյուղացիները կարտոֆիլ են տնում ու ստասում է որ այդ տարի եժանանում է եւ գյուղատ գյուղատնտեսությունը դժում է մենք տենց տնտեսության զարգացման համար ունենք կետ, որտեղ տեսեք մասնավոր գործատուները, ովքեր իրենց շահույթից 50%-ը ներ են տնում իրենց արտադրության զարգացման եւ նոր աշխատատեղեր ստեղծելու համար, մենք առաջարկում ենք այդ մարդկանց 50%-ով ազատել շահույթը հարգից։ Իսկ ով կներդրի 80%-ի չափ այդ մարդկանց ընդարապես կարելի ազատել շահույթը հարգից, որը կնպաստի կորձաների զարգացմանը աշխատաթերերի ստեղծմանը մեր յերգիրը այսօր հանդիսանում է ավելի շատ հոբ կարդադերող։ Եթե կարողանանք մենք մեր յերգիրը հոբ կարդադերողից հոբ կճփվաճարենք, այլ հոմբի փողարանը ստանանք պատրաստի աբրանք եւ դա վաճարենք։ Դա մի քանի անգամ կկերազանցի մեր այսօրվա ունեցած ծուցանիշները այս կանը։ Շնորհակալություն։ Տարածքային սոցիալ-տնտեսական զարգացման անհամաչափությունները խոցնդոտում են երկրի ներքին սոցիալական ու տնտեսական կայունությանը եւ նույնիսկ նույնի ամբ տանգությունը նպաստելով մարզերից եւ համայնքներից բնակչության արտահոսքին։ Ոստի կարևոր է տարածքային զարգացման անհամաչափությունների հաղթահարումը, տարածքային համաչափ զարգացումը եւ դրան ուղված նպատակային քաղաքականության իրականացումը։ Խնդրում եմ բոլոր քաղաքական ուժերին, ներկա հագիրջ ներկاستնել ծայր առաչարքները, խնդրեմ դիգին աստոյալ։ շատ կարևորում ենք մենք թե ինչ ուղղությամբ է գնում, թե գյուղտեսական, թե, թե արտունաբերական արդյադրությունն է, որը նայվ երգերի հզորության հիմքն է։ Մենք պետք է ի նկատի ունենանք, որ այդ համաչափ զարգացում չկա, որովհետև հենց այդ համաչափությունը ապահովող կառույցը չկա որը կարողանար այդպես համակարգել։ Իսկ եթե յուրաքանչյուր սեպագանատեր ինքն է կաշկավորում այդ հարցերը, բնականաբար անհամաչափ կլինեն եւ հնարավորություններով եւ արդադրանքի տեսակով ար, արդադրանքի իրացման ծավալներով է դ aménիջը կարող է ազդել եւ անհամաչափություն ստեղծել։ Մենք գտնում ենք, որ անպայման պետք է լինի արճյունավետ կառավարում։ Արցունավետ կառավարումը, եթե անոնը չլինի թեկուզ նախարարություն, լինի կոորդինացնող կառույց, որը կկարողանա եւ կյուղատնտեսական արդյադրությունն զարգացնել համամասնորեն եւ արցունաբերական արցունաբերության մեջ ես արդեն աշխատում եմ կես տարի ցավել եւ Փարկասո կան հիմնարկներ Ես ասեմ լենտեքսի օրնակով, որ անընդադար զարկանում է, հիմա էլ զարկանում ենք մարզով, արևիկ գյուղում ենք նոր արդադրություն հումք են կարտադրում, այդ հումքը տեղափոխում ենք գյուռի, մեր արդադրության մեջ օգտագործում ենք։ Սա շատ կարևոր է ընտաներապես մարզի համար, բայց բոլորին չի հաջողվում նման աժդadrություն նման տտտեսություն կազմակերպել դա կազմակերպվում է կոնկրետ կոմիտյան կարենի կողմից որը եւ տնորինն է եւ սեպագանատերն է ստացվում է եւ դուք այսօր բոլորդ երևի տեսնում եք թե ինչ սարկացում ունի այդ օրնակով կարելի է շատ կառույցներ գազմակերպել շատ աշដադրություններ, որտեղ կաշխատեն շատ մարտիկ, կտկրկվեն շատ մարտիկ եւ կնպաստեն իրենց հարգերով, կնպաստեն երկրի հզորացմանը, զարգացմանը։ Նույնը յուղատնտեսության ոլորտում։ Հետո մեր ուսակցությունը նաեւ ի նկատի ունի, որ պետք է անպայման փոկր ու միջին բիզնեսը ավելի զարգանա ավելի մեծ քանակ քանակությամբ մարտիկ ձեռնարկատերերը զբաղվում փոքր ու միջին բիզնեսով որը նույնպես զարգացման կարևոր պայմանն է եւ մարտկանց աշխատանքով ապահովելու եւ հարգերի հարգերի զիջման նպատակով թุลտան փոքր ու միջին բիզնեսը զարգանա հետո նոր դառնա հարգատու հետո էլ բնականաբար Հաջորդ տեպքում խոշոր հարգատու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ախտորն պարոն Մելքոնյան, ներկայացրեք տարածքային համաճապ զարգացման ձեր առաջարկները։ Շնորհակալություն։ Լուսավոր Հայաստան քուսակցիոնը իր ցրագրային terույթներում նշել է մարզային համաճապ զարգացման որպես առաջնահերթություններ հարƙային բերի թեթեվացումը Շիրակի მარզում մենք ունենք Շիրակի մարզը, համանդիսանում է Հայաստանի Հանրապետության ամենաահկած մարզերից։ Առաջարկում ենք հարկային բերի թեթևացում մարզային հատկապես համանային մարզերի եւ բնակավայրերի շրջանում։ Մյուս կարևոր ասպեկտը այն է, որ մարզերը իրենք պետք է տնօրենեն իրենց հարկային ֆինանսական բյուջե կատարվող հարգային մուտքերը, այսինքն այդ մուտքերը ոչ թե տնօրինեն տեղի կարավարողները, այլ մուտքերը են, են պյուջե, այդ մուտքերը վերաձևավորեն, ներդրեն այդ մարզի բյուջեը եւ այդ բյուջեով ծրագրերը իրականացվեն, հա։ Մենք նաեւ այստեղ լուշ քննի ունենք արտակահթի այդ կաված մարզային համաչափ զարգացում քան որ տեղի չի ունենում, տեղի ունենում գյուղից քաղաք մարզ արտակահթ եւ քաղաք տեղի մարզերից դեպի Երևան са վնասակար գործունեություն է սա անհամաչափ զարգացման առաջնային և, ը զուծադրությունն է եւ ինչ պետք է անել պետք է զարգտալ կրթության ոլորտի զարգացման այն աստիճան, որը որտիսի մենք կարողանանք տեղական կադրեր պատրաստել եւ այդ տեղական կադրերը կլինեն եւ գիտնականների տեսքով եւ կլինեն սկսնակ բիզնեսմենների տեսքով մենք տեսեք Շիրակի մարզը հարուստ է բժշկարարտերական բազմաթիվ կոթողներով մշակութային կոթողներով եւ ունենք touristakan ViewHolder-ի զարգացման մեծ պոտենցիալ, բայց այդ պոտենցիալը չեն կօգտագործում, որովհետև սпасհարկման ViewHolder-ը ինձ մոտ լավ զարգացած չէ։ Համոզված եմ, որ նմանօրինակ բնույթի խնդիրներ ունեն մնացած բոլոր մարզերը եւ դիտակ մասնագետների պատրաստումը ոչ թե պետք է հանձն առնի Երևանը, որ Երևանից, հա, այստեղ մասնագետներ կան, այլ տեղում մենք պետք է պատրաստենք մեր տեղական մասնակիցներին եւ զարտ նա, նաեւ տուրիստական ViewHolder-ի ուշեղացմանը պետք է լինեն նաև հաղորդակցության ճանապարհների, որտեվ առաջնային գործոն է։ Մենք եթե Չինաստանի օրինակը վերընկլուսում, Չինաստանի տնտեսությունը համաչափ զարգացման առաջնային դժտությունն համարում է ճանապարհների շինարարությունը։ Եթե որակյալ ճանապարհներ են կառուցվում, հաղորդակցությունը շատ արագ է տեղի ունենում, զարգացումն էլ իր հերթին բերում է շատ արագ զարգացում։ Եթե туриստը պետք է գա եւ Molorvi-ի մեր այսպես քարքարոտ, հա, ավերվակ, ավիրակ ը քողոցներում ինքը բնականաբար այլailleurses էստեղ այլ ես չի աիցելի պետք է դառնանք միջազգային նաև ոչ միայն համաչափ զարգացում է դ ամեն ինչին պետք է բերայլը պետք է միջազգային տուրիստական տարբեր կազմակերպությունների համար մենք դառանք գրավիչ երկիր եւ սա պետք է լինի ոչ թե դե միայն Երևանի մակարտակով այլ ամբողջ Հայաստանի մասշտաբով եւ նաեւ պետք է նշենք որ արտագախտ քանի որ ունենք դեպի դուրս արտագախտ եթե բնակչությունը էստեղ Ա ասի ճանաբար կրճատվիս, բնակչություն կրճատվում է մանավանդ պատերազմից հետո, մենք 90-ականների այդ համատ երբ որ եղել է ամենամեծ արտագաղթը, հա, այս տարվա 5 ամիսների ընթացքում ունենք աննախադեպ թվով արտագաղթ եւ բնակչության արտագաղթը տեղի ունենում հիմնականում մարզերից եւ այդ մարզերի դատարկում է, այսպես չագեստա որ ասեմ, կբերի տտեսական մամայացման, այսպես բնթագրեմ, եւ առաջին խնդիրներից մեկն է նաեւ պետք է մարզերը Լուսփի Տեգուս աշխատանքի ող հարտակնա աշխատանքի ող մեր հայրենակիցների այստեղ աշխատանքի տեղավորման խնդիրը որովհետև մոտակա մի քանի տարիների ընթացքում եթե այս տեմպը շարունակվի ընդրություններից հետո մենք չկարողանանք նորմալ զարգացում ապահովել բարձրապես Հայաստանում տատարկվելու վտանգի առաջ կանգնենք շնորհակալություն շնորհակալություն պարոն գավիթյան շնորհակալություն ոնց այդ այո համաչապությունը այդ այն խոսքը չի որ խախտարված է այո ինչի արցունքումա դա գործընկերը ինձ նշեց բավականին մանրամասը ներկայացրեց ուղղակի ասեմ ինչի՞ց է հիմնական խնդրը գալիս այսօր զարգացվածության այնքան անհամաչափ մակարդակը հայաստանն արաբացուն որ ինչ են անում գյուղացին ձգտում է գալ մարս կենտրոն մարս կենտրոնի տնագիչը ուզում են զալ եր, գալ, եր, գալ երևան այսին ձևավորվում է քաղաքպետություն երևանի այստեղ այդ զարգտալ ամեն մարզում տտեսությանը տեղում ապրելով ինչ որ բան արարջելու գործելու կո, ինչ որ ծրագրեր իր կատարածելու արդեն դառնում է երկրորդական երկրորդան եւ ոչ գravelի։ Այստեղ խնդիրն ի՞նչումն է։ խնդիր, ա, խնդիր, ա, Խնդիրը այո, խնդիրը գանում է նրանում, երբ որ մենք ունենանք համա այսին բոլոր մարզերը լինեն նորմալ երթեվեկելի, այսին իր ունենան տրանսպորտ, նորմալ տրանսպորտ, ունենան ճանապարհներ կառուցված։ Զբոսաշրջիկի համար գravelիջ հատվածներ որը որ ունենք բոլոր մարզերում այ այդ համաչափ զարգացվածության ես ուզում եմ հիմա որպես Հայաստանի Հանրապետությունը ամեն քարագուսի մետրըն ཐուբ մինչև ճանաճող մարդ ես պատկերացնում եմ թե լորու մարզը ինչով կարող է gravel լինել ինչով կարող է ներդրումներ ^{*} վերցնել ինչով կարող է ուրեմն օտարերկացում որպեզ գრავիչի զատ ներդրումների տեսանգյունից ինչ ինչ պոտենցիալ կարող է ներկայացնել ու մարտիք ինչ ագնկալիքներ ունենան էդ թվում բոլոր մարզերը չթվարկեմ այս կդռվածկով այո կարծում եմ որ մենք խնդիր ունենք նախ քրթական դա խնդիր է որ պետք է հասկանանք որ դպրոցները պետք է զարգանան պետք է քրթական համակարգը MBC դրվազ լինի որ մարս մարզերում հասկանան մարզերում ապրելու իմաստն ախ Մարտիկ հասկանան, որ միայն Երևանով չի ճամանապատկված, որ տեղում մնալով եւ այնտեղ զարգացնելով նաեւ պետք է, այսինքն բնականաբար այսօր բոլորը ցկտում են Երևան գալ, սովորել Երևանում, այլ ինձ երեխաներին ապարծ լուսաւոր ապակայ, այսպես ապահովելու համար, բայց марզերում, այսինքն մնում են զուտ յուղատնտեսությամբ զբաղվելով։ Մենակ յուղատնտեսությամբ զբաղվելով մարզը համաչափ չի կարող զարգանալ, համաչափ չի կարող զարգանալ հարեւան մարզին նաեւ կդրվածքով եթե համատրեն։ Ինչ առաջարկներ ունի Արտար Հայաստանը։ Արտար Հայաստանը հստակ ունի դիրքորոշում, դիրքորոշում է դեվյալներ, նախ ճանապարհների, ավտոճանապարհների վերանորոգում, հստակ վերանորոգում Փարքաստով որոշ марզերում ունենք իդեալական ճանապարհներ, որը որոգնում են նաև թե ներհոսքին, թե ներդրումներին եւ որտեւ երկիրը ճանաչում են կո ճանապարներով։ Այսին առաջ նաեւ ճանապարներն են, որ ես կար, մենք կարևորում ենք։ Երկրորդը, որը որ, -որ համաչափ զարգացման համար անհրաժեշտ է մունիցիպալ իշխանությունների կողմից այդ հարգային բերի դետեվացնումն է։ Տվյալ դեպքում այդ մարզում գրանցված ՍՊՆ-եր լինել, ՓԲՆ-ներ լինել եւ այլն, որբիսի նրանք ունենան համարարություն, իդեպ նրանք ավելի թափանցիկ աշխատեն դրա արդյունքում։ Ա կարևորագույն հանգամանքներից մեկն է նաև այն, որից կրկնենք ლოկալ տարածաշրջանում, ինչը կարելի է զարգացնել, ինչի արդյունքում ինչ կարող ենք ձեռք բերել սկզբունքը։ Տվյալ դեպքում այս սկզբունքով նաև ամեն մարզը ինдивиդուալ զարգացում է իր կապահովի, հա, մեգաբնամտերկով, օրինակ Արարմավիրի մարզը եւ որը որ հայտնեց Իրանով եւ խաղողով, նույնը Վայոց Ձորը եւ Արարատի մարզերը, այսինքն Այնտեղ զարգատրվում է տտندեսությանը, որի արդյունքում ունենում ենք բավական զարգացած տեղական տտندեսություն։ Էլ չասեմ Շիրակի մարզը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս կդրվածքով նորից գալիս ենք դրան, որ հարգային բեռի հետեւածման արդյունքում հնարավոր է ահագին բանի աշնել։ Այն որ ժողովրդը կսկսի ավելի թափանցիկ, ավելի արտար աշխատել արդյունքում այդ համաչափ զարգացվածության ագն հայտ կերևա, դա փաստ կլինի։ Շնորհակալություն խնդրեմ պարոն Հունանյան Ձեր տեսակականը շնորհակալություն ուրեմն համաչափ զարգացման համար նախ առաջին մենք այսօր ունենք դեմոգրաֆիկ խնդիր։ Ահա։ Մենք կործընկերոս ճիշտ նշեցի, որ Իրոկ գյուղից բանակիճը ցկտու մեկալ։ Նույնիսկ մարզ կենտրոնը չեն ցկտում, միանգամից ցկտում են Երևան։ Այսօր մեր հանրապետությունը ստասում է այնպես, որ քաղաքպետություն Երևանի եւ մնացած მარզերը հանրապետության, այսինքն երկրորդ խաղակը, երրորդ խաղակը շատ շատերի համար անծանոթ են, նույնիսկ ըստ ասած, ըրայոն են, ըրայոն են։ Գնել եք արդարության համար, բայց այդպես է։ Ինչ պետք է անել։ Պետք է հենց գյուղից սկսել, որբեսի գյուղացին մնա տեղում աշխատի, չփախչի։ Երևանում այդ կան ամեն ինչի կենտրոնացնել փոխարեն կարելի է ամեն ինչ համաչափ ըստ մարզերի ճիշտ քաղաքականություն վարելով տեղավորել համապատասխան լոռի մարզում ինչ կարելի է շիրակի մարզում ինչ կարելի է յուրականջուր մարզի համար մշակելով հադուկ ծրագրով դե նաթենախառություն թե դե բարձագույն ուսումնական հաստատություն այսինքն այս ամեն ինչը սփռել Հայաստանով մեկ ոչ թե դե կենտրոնացնել մի տեղում դեր արդյունքը ինքն է ցույց տում է կլինել այն որ բնակագիշները կմնան այնտեղում մենք ունենք նաև դեմոգրաֆիկ ես խնդիրը կարգավորելու համար ծրագիր ծրագիր մի կետ ունենք որ 70000 հանտանիկներին հատկացնել բնակարան բնակարաններ առաջի երեխայի ծնվելու դեպքում այդ բնակարանի վարկի 25% -ը մարվում է Երրորդ երեխայի դեպքում 50-ն եմ արվում, երրորդ երեխայի դեպքում ամբողջ այդ բանակարանի վարկը մարում է ծédությունը։ Սա նպաստելու է համ մեր ազգաբնակության թվի աճին եւ երիտասարդ ընտանիքերին տեղում մնալու եւ ապրելու առարելու աշխատելու համար։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, այս փ ում կը խնտրեի յուրաքանչյուրին տրվում է մեկ հատի հնարավորություն այստեղ ներկա որևէ ձերնախ ընտրած խաղական ուժերին ընտրեմ տիկին աստոյան դուք ում կուզենայիք հարցնել։ Առաջին հերթին ուզում եմ բոլոր խաղական ուժերին համեր աշխության կոչ անել ցանկանալ ընդրդություններում հաջողություններ եւ անպայման բոլորին հնարավորություն իրենց ունեցած ծրագրերը կյանքի կոչելու համար։ <çeydana> Այստեղ ներկաներից որևէ մեկին հարց ունե՞ քղելու քաղաքական ուժերից։ Բոլորի ծրագրերի ցանոթ են ուսումնասիրել ու ակնկալում են որ դեպքը եւ իրացրծի։ Շնորհակալություն խնդրեմ, պարոն Նելքոնյան։ Ես մ քաչային տնտեսական քսակցն ու գտնվել է ազգային ժողովում այս արտահայտություններին մենք տեսնում ենք երկու տասնյակից ավել քաղաքական ուժեր ուժեր կան, որոնք նոր են հիմնադրվել ուժեր կան, որոնք կործում էին, բայց ազգային ժողովում չեն գտնվել ես կցանկանայի կողմերի բոլորի տեսակետը իմանալ պետերազմյան երկրի համար նորմալ է որ այս չափի այս քանակի քաղաքական ուսակցություններն մասնակցում ընդրություններին եւ ցանցած քաղաքական ուժ ինչպես է տեսնում ինչպես է տեսնում նախընտրական ոչ մինչեվ քարոզաշավը միավորման գործընթացը եւ ինչպես է տեսնում ը ընտրությունների արդյունքները այս համատեքստում մեծ քանակի ուժերը ելնելու են մեծ քանակի տոկոսների participation եւ մեծ քանակի ուժերը մենք ունենալով ենք այն իրավիճակը որ շատ ուժեր Չեն հաղթահարելու տոգոսային այն Շեմը, որով որի արդյունքում ընդգրկված կլինեն ազգային ժողովում եւ այս օգոստները პარազապես կբաշխվի այն ուժերի մեջ, որոնք ունեն մեծ ռեսուրսներ, մեծ ներուժ եւ ապահխում ազգային ժողովում դարձալ կլինի համան համաչափ։ Հարցում ե ուղղված պարոն Օլիվյան։ Մեկ քաղաքական ուժի կարող է ղել հարցը հարցեր հայաստանից։ Խնդրեմ, կողպատասխանեք։ Շնորհակալություն հարցադրման։ Ես եմ դիտի հնարավոր է, պարոն կարպացյան, հարցի չեմ պատասխանում, բայց այստեղ եթե ենթադրում ենք, թե էլի գալիս ենք այն կեղծ օրակարգին, 5 հոսակցություն, նոր հոսակցություն եւ չէ, ավտոմատ, ես ոչ թե ձեր ասածը եմ նկարում, այլ հարցի բովանդակությունը, որովթե այ երեկ ինձ միած շատ տարիկովքին բավական ինտելեկտուալ ինձ նույն հարցը ուղաց, ասում է Այդքան շատ որ նոր-նոր ստեղծվում են կուսակցություններ, ինչի համար եք, ե... է կստեղծվում։ Հենական էլի <li> կան, ասում եմ Մայրիկ ջան, ես 35 տարեկան երիտասարդ եմ, ոչ մի քաղաքական խնփավորման չեմ մասնակցի չեմ հարևորից է գաղապար խոսցան, բայց ես ունեմ իմ գաղապար խոսությունը ըստ այս իրավիճակի եւ ունեմ ծրագիր։ Ունենք ունենք հնարավոր պոտենցիալներ ունենք զոիզորու ենք բավական ինտելեկտուալ ուրեմն այսպես ասած մարդկանցով ստեղծել գաղապարագից ըngերներով ստեղծել կուսակցություն իսկ կուսակցությունը ինչ է ինքը ընդամենը գործիք է որ որபிսի դաս khoaակական պրոցեսների մասնագից այսինքն ոչ մեկից ճագատին գրած չի եղել որ կուսակցական պետք է լինենք բայց ստիված են որտեվ դա նորից եմ ասում դա նախ ված բան չի կուսակցական լինել, կուսակցություն։ Ուղղակի Հայաստանում դա դրա արժեքը կորցրել է, վարկաբեկվել է։ Հասկանալի պատճառն է, որտեվ 30 տարի է դե կուսակցությունն այս մենակ վածն են տեսել։ Հիմա մենք նոր քաղաքական թիմ ենք, բավականին ինտելեկտուալ թիմ։ Բավականին ինտելեկտուալ, պրոֆեսորներ, մանկավարժներ, գիտաշխատողներ, մանկ դիվանագետներ, քաղաքագետներ։ Ինչի համար ենք, այսինքն մենք ինչ անենք, մենք այս միավորվում ենք այս նոր մարտիկ որոնց зерկերը թատախված չեն ինչ որ բաներ կոռուպցիաների մեջ, արունոտ չեն կեղտոտ չեն, չեն ապագանել երկիրը, միավորվենք այն քաղաքական ուժերին, որոնք որ իրենց ըստ արժանավուն этаպերում մասնակից են եղել պետական քանդման աշխատանքին կամ մասնակից են եղել որոշակի process-ներին, որոնք որ վարկաբեկել են իրենց potent իրենց ունեցած ուրեմն այս ներս կդրվածքով ես ինչ պետքա ինչ անենք մենք, գնանք կպտնենք ինչ որ մի հատ ուժի իրենց ուզածն էլ էտա որ այսինքն նոր նոր ուրեմն քելացի մարդիկ գնան կպտեն միավորվեն ու կեղդոտվեն իրենց արած կամ իրենց ղեկավարների արածով։ Ոչ նոր ուսակցություններին պետք է տրվի նոր շանս, նոր հնարավորություններ եւ արժանեն որ իրենք դան նոր քաղաքական բան։ Եկել է ժամանակն է որ քաղաքական ասեն դա փոխություն լինի, թող մերվեն այդ գաղապարի հետ։ Շնորհակալություն եւ պարոն Ակարապյան դուք կարող եք հարցրել ներկա քաղաքական ուժերից որո՞ն է մեկը տեսեք հատուկ ինչ-որ վերապահում չլինի բայց ես լուսավորին ամենայն հարգանքով հարցադրումս հետեւյալն է այս ես ես ինքս որբես մարտ որբես հայ մարտ շատ մեծ կնադանդի եմ արժանացնում օրնակ պարոն մարուկյանի այն աշխատանքը որ ծավալում է հատկապես ԵԽԽՎ-ում ես շատ մեծ կնադա ես ուզում եի հասկանալ այդ ամեն ինչի արդյունքը Դա հիմա իհարկե բնականաբար վիդեո րոլիկներով ներկայացվում է, որ ներ որբիս, որբիսի այս նախնդրական որբես Քարզաշավ իր կադարած աշխատանքները։ Ուզում եի ընդամենը հարցնել այդ աշխատանքների արդյունքը, որբես այդ պիսին։ Ձայների, այսպես ասած, зерկбеլման տեսանկյունից արդյունավետ է թե ոչ։ Այսինքն տալու է այդ արդյունքը, որ դուք ագնկալում եք։ Աշխատանք այլ ագնկալել այլ։ Շնորհակալություն շատ լավ շնորհակալություն տեսեք ցանգածած քաղաքական ուժ գտնվելով ազգային ժողովում ինքը և, եթե առողջ քաղաքական ուժը ինքը պետք է աշխատի պարարտություն ժողովրդի ինքը պետք է ցույց տա իր աշխատանքը եւ տեսեք այսօրինչ իրավիճակում ենք մենք 30 տարվա մեջ ունենք արտահերթ խորհրդարանական ընտրություններ որի որին ընտրելու ընterվելու հայտ են ներկայացնում Հայաստանի բոլոր նախին եւ եր ներկա ղեկավարներ։ Հիմա տեսեք, լուսاور Հայաստան քուսակցյուն իր գործունեությունը իրականացել ամբողջ թափանցիկությամբ, նաեւ մենք գործունեություն ենք ծավալում շատ այլ ոլորտներում, միջազգային ասոցիացիաներում բնականաբար մենք աշխատելու ենք naeus ընդրություններից հետո կրկնակի երանդով, կրկնակի թափով, այսպես ասած, մենք ունենք pedagogic իշխանություն, որը չի օգտագործում իր resource-ներից գործիկակազմի մեծագույն մասը, իսկ Հայաստանը աշխատում է այն չափով, որ չափով ներդրայված է միջազգային կառույցներում, այն չափով, որով ներկայանալի է միջազգային կառույցներում եւ նշելով նաև ցայների հա այդ խնդիրը լուսավոր հայաստանը այսօր ինչ է ասում ես ինքës որպես ծրագրամարային տեխնազու գրանցվել եմ իմ թղթերը ծրագրամարական հայթի թղթերը հաստատվել են գրանցման վերջին օրերին եւ լուսավոր հայաստան կուսակցությունը չի դնում իր առաջ խնդիր անպայման կուսակցական լինելու չի դնում իր առաջ անպայման լինելու այսպես որ իր أشուջ են ամեն ինչ միավորում ինքը բացիշ մինչև ընտրելու ընդր, հայտ ներկայացնելու կուսակցությունների վերջին օրը եւ վերջին օրերին ներկայացրած իր պատկամաբարական տեխնազոների ցուցակները նպատակ ունենալով մի փանի որ ընտրական գործընթացներին մասնակցում են երկու լուրջ ուժեր որոնք իրենց լուրջ ֆինանսական, վարչական եւ այլ ռեսուրսներով լուրջ հայտ են ներկայացնում եւ նպատակը մեկն է լուսավոր հայաստանը հասանելի դարձնել քաղաք խոսով որ կայլ կա entrank այդ երկու ուժերի եւ այդ այլ entrank-ը բոլոր առողջ ուժերի համախմբում կարող է լինել լուսավոր հայաստանը եւ այդ քաղաքապարի համատեքստում եւ այդ գաղափարի համատեքստում մենք գտնում ենք որ այո առողջ ուժեր կարող են համախմբել կարող է այդ համախմբումը տեղ ունենալ կարոզաշավի սկսելուց առաջ եւ մենք կարող ենք դա իրականացնել ընդթություններից անմիջապես հետո այլ հարց է թե ինչքան ուժերի հետ այդ համերաշխությունը այդ աերոշ մթնոլորտը գեզավորվի եւ ամենակարևորագույն հարցն է որ մեր երկիրը մեր ճգնաժամային իրավիճակում գտնվող երկիրը մենք կարողանանք այդ համերաշխության մթնոլորտով դուրս բերել այս ծանր իրավիճակից։ Շնորհակալություն, եթե արձագանքեմ, շատ ակիրշ շնորհակալություն պատասխանի համար, ես ավելի շատ ակնկալում եի լսել ձեր շանսերը, որովհետեւ այդտեղ դուք հիմա Ավելի շուտ միջնորդի դերակը բարի կամքի դրսևորում է ու դր, ուրեմն ագնկալում անել եւ այդ արդյունքում ձեր շանսերը առնակ երբ որ մեզ են հարցնում մենք ունենք միած բավականին հագիր ժարգդայություն մենք ասում ենք մեր շանսերը ուղիղ համապատակային ճյուղերի դիդակտությանը ինչքան կվաստակենք կվաստակենք մենք մեր գործը կադարում ենք ծրագրերով այդ ձեր շանսերը որովհետեւ այդտիսին ուրիշ բան եթե որ միջնորդ լինել բարի կամքի դրսևորում ուրիշ բանը շանսեր ձեռք բերել Կավի մանդատի առումով խոսքի սկզբում հենց դա ասացի որ լուսاور հայաստանից գործնություն ծույց է տվել ཐապանցիկ եղել է գործնությամբ եւ սա ա, բոլոր ղեկավարներին մասնակցությամբ ընդրյուն է յուրատեսակ քննություն է մի մայր քննությունը իշքանով է թապանցիկ, իշքանով է գրագետ, իշքանով մեր աշխատանքը տեսանելի, այդքանով բնակցություն էt ամեն ինչը կգնա դի։ Եթե տոկոսային տեսլականով է կուզում, մենք հարցում իրականացրել ենք հարցման տոկոսային հարաբերակցությունը յեղել է այն, որ Հայաստանը հանդես է եկել երրորդ տեղով ազգային ժողովի ընտրություններում, մեր տոկոսային հարաբերակցությունը յեղել է, ներկայացվածությունը յեղել է երրորդ տեղով բայց կար կնեմ ոչ հարցումները, ոչ այլ տիպի ուսումնասիրությունները արդյունք չեն տալիս այդ պատերազմյան եր, երկրում, որովհետեւ մենք ունենք մոտավորապես ունենք 40% բնակչություն, որը հիաստափված է, որը չի պատրաստվում կնալ ընտրության, որի համար բոլորը նույնն են եւ այդ հիաստափության, այդ ընկճվածության մթնոլորտը մենք խնդիր ունենք հանելու, որովհետեւ այդ ընկճվածությունը, եթե դուրս չբերենք, այդ մարտիկ, եթե իրենց քվեն չտան հաջորդ 5 տարիների ընդրության համար մենք կունենանք 2 հատ արձուկ։ Շնորհակալություն, պարոն Մխոնյան։ Հնարավորություն տանք նաև պարոն Հունանյանին մեկ հարցի հնարավորություն եւ շնորհակալություն հնարավորության համար հարցը զուզել ուղղեի պարոն Դավիթ Ղարավեժյանին։ Պարոն Ղարավեժյան, այստեղ մենք շատ հարցերի մասին խոսեցինք։ Իսկ ցեխում եմ մռացանք եւս մեկ կարեւորագույն հարց, որը շատ հուզում է մեր ժողովրդին բանկային ոլորտի հարցերից այսօր տեսեք ասենք բանկերը շատ ցածր տոկոսով գումար բերում են Հայաստան եւ 8 ցածր տոկոսներով դալիս են ազգապնակությունը ինք ծրագրեր ունեք այս արումով շնորհակալ եմ հարցադրման համար նախ ամբողջ բանկային ոլորտի վերապոխման կարիք են համարում այսինքն մանավանդ այդ վարկերի դրամատերմանդ վարկային պատմություն ունեցողների հետ կապված որովհետեւ առելի գումարներ է կանգնում թե ինչքան է պետությանը պարտ պետ ժողովուրդը հա վարկային բեռի թեթեվածում է ես կուզենայի ամեն առաջ նա հերտը նշել որ պետք է մաքսիմալ հնարավոր ուղիներ գտնել այդ վարկային բեռը թեթեվածնել տակ գլինի սոցիալական որոշակի ծառայների միջոցով որը որ կարելի է ^{*} բերել համադրել բանկային այսին պետությունը մասնագիտስ լինի ֆինանսական աջակցության միջոցով այդ բանկային ուրեմն խնդիրները, որ ժողովրդի դեմ արժև ծառացածը, ինչի արդյունքում որովհետև նույն այդ գյուղացին այ գալիս ենք նրան, որ ինքը վերցրել է այդ գումարը, փորձում է օգտագործել տնտեսությունը զարգացնել, գարգուտը տալիս է ամբողջ բերքը, այսպես ասած փճացնում է։ Ինքը ընկնում է հավելյալ բեռի տակ։ Այս դեպքում պետք է ինչ անենք։ Պետք է բանկերի Ուրեմն, այսինքն ովքեր վերցրել են հա այդ գումարները բանկից եւ նմանատիպ հիմնա որ պատճառներ ունեն, միանշանակ պետք է պետությունը աջակցի, որบիսին նրանց այդ կամ սարեցում այդ գումարը ինչ որ միջնաժամկետային հաշվարկով, կամ առհասարակ այդ այդ գումարը բանկային խնդրեմը վերացնում է ժողովրդի, այս հասարակությունը պիտի այս ինչ-ի ինչը որ ձեռք է բերել դրա համար պետք է վեճարի։ Ասկանու եք այստեղ ֆինանսական բերդի թեթևացման մասին է խոսքը։ Եվ առասարակ մի հատ նրբությունն էլ այստեղ բանկերի քանակով Հայաստանի արապետությունը ամենա շատ բանկերով, թվականով բանկերի, ուրեմն մանավանդ ուրեմն միջազգային 4-5 բանկ ես հիմա սենց մտորելով հիշում եմ, միջազգային բանկերի ներկայությունը Հայաստանում ես չեմ հիշում մի բանկ, որտեղ որ ուրեմն հայ քաղաքացին չունենա խնդիրներ ամեն երկրորդը եթե ոչ երրորդը ունի բանկի հետ խնդիրներ նորից գալիս ենք որ վարկային պատմությունը եւ մի հատ խնդիր ել կա այդ վարկային պատմության վերացումը Ա՝ տրված է, չէ՞, Մարտը գնացել է ինչ-որ բան, ինչ-որ գույք կամ ինչ-որ մի անշարժ գույք կամ շարժական գույք է ձեռք բերել, վարկային պատմությունը մի օր ուշացրել է, ա պրոբլեմ առաջացել է։ Արդյունքում ինքը ոչ կարողել օկտվել, բանկը չի տրամադրում, այսպես ասած, չորնի ցուցիկ հաշվացությունը եւ այլն։ Հետևաբար այդ սկզբունքը նաեւ պետք է վերանայենք, թե չորնի ցուցիկ ասածը ո՞նց է, որտեղ Մարտը կարող է ինչ-որ կանքի այդ этаպում պրոբլեմ է ունեցել ֆինանսական, չի հասցրել, բայց եւ այնպես Մար Եկրորտ անգամ մարդը կարողանա օգտվել բանկից։ Բանկը պետք է աջակից լինի։ Ա-ա Եթե ունեմ հնարավորություն։ Ա-ա Դուք տվել եք մեկ հարցնարարություն ունեիք, արդեն եթե դուք ինստանցիան դուք այն ամենայնիվ հարց չհղեցիք, եթե ունեք հարց որևէ մեկին, խնդրեմ։ Եթե դեմ չի։ Չէ։ Չէ, չէ, չէ։ Արցունեք։ Այդ դեպքում ամփոփում ենք մեր այսօրվա քննարկումը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւս մեկ անգամ եւ հիշեցնում, որ Երկրոցության մեդիա կենտրոնում հերթական նախընտրական քննարկումներ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության անվտանգային հարցերը, տնտեսական քաղաքականությունը, քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում թեմայով։ Ցտեսություն կհանդիպենք։